ինչի թիրախավորեց Անդրանիկ Թևանյանի, որովհետեւ Անդրանիկ Թևանյանի բոլոր կանխատեսումները սկսած 2019 թվականից թե ինչ քաղաքականության կարա բերի հանգեցնի Նիկոլ Փաշինյանը, կյանքի կոչվեց։ Եւ Նիկոլ Փաշինյանը շատ լավ գիտի դրա մասին։ Ես հիշեցնեմ, որ հենց ձեր հյուրն էր Թևանյանը, ես կարող եմ ներկայացնել, ասենք օրինակ, տեսեք, քանի որ իրենք ֆիքսեցին, որ Հայաստանի իշխանությունները չունեն մոտեցում, պատկերացում նույնիսկ, թե ինչպես պետք է վարվի Արցախի բանակցային գործընթացը եւ ինչ պետք է անի Հայաստանը, իրենք ներքաշեցին Հայաստանին Բոլթոնի պլանի մեջ։ 19 թվականին է, քո մոտ եղել է հարցազրույցը։ Մարտավարական թիրախը Իրանը, մանրադրամը Հայաստանը, Ադրբեջանի ստանալիք բոնուսը հակաիրանական գործընթացին միանալու Արցախը ամբողջությամբ եւ գլխավոր մոդերատորը Թուրքիան։ Այո, իրականում այո, եւ հետո էլ 20 թվականին էլ 21-ին էլ ցանկությունը, մյուս կողմից ասում ես, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, հաջորդ ասում ես ես բանակցային գործընթաց չեմ վարում, որովհետեւ չեմ տիրապետում եւ գործընթացին եւ թեմային եւ նաեւ չեմ ներկայացնում Արցախը հայությանը, բայց նաեւ երկու օր առաջ հայտարարում ես, որ տեղի է ունենում բանակցային գործընթաց եւ բավական դինամիկ զարգացում։ Ուրեմն ինչ է, սա ինչ է կոչվում։ Սա միաժամանակ կոչվում է ստախոսություն, անգրագիտություն, պոպուլիզմ եւ շիզոֆրենիա։ Այս բոլոր հիվանդությունները միասին վերցրած մենք տեսնում ենք մի վիճակ, երբ որ բանակցային գործընթացը փաստացի հայտնվում է փակուղում, իսկ դա ավելացնում է, մեծացնում է պատերազմի Շատ լավ։ Հիմա ասեք ինչպես բերեց Նիկոլը պատերազմ։ Սա այս ինտերվյուն քո հետ Թևանյան արել է 2019 թվականին, մինչև պատերազմը։ Այսինքն այն կանխատեսումը, որ Հայաստանը գնում է դեպի պատերազմի։ Այսինքն ինքը մենակ կանխատեսման համար է զայրացած։ Տեսեք, հա, ասեմ ինչի, որովհետև մենակ այս կանխատեսման համար չէր, որովհետև նույն կանխատեսումը եղավ 22 թվականին, եւ ինքը շատ լավ գիտի, որ այն պատերազմին, որ ինքը բերեց այդ ամբողջ փուլերը, եւ Թևանյանը, եւ մյուսները զգուշացնում էին, եւ քանի որ հիմա էլ արդեն նույն Թևանյանը ասում է, ես արդեն Հայաստան չի լինելու, որ արդեն Հայաստան չի լինի, ինքը շատ լավ հասկանում է, որ հասարակության այն հատվածը, որը արթնանում է այդ բանի վրա, ինքը հասկանում է իր գլխավոր գաղափարական իմաստով հակառակորդը կոնկրետ Թևանյանն է։ Իսկ Ծառուկյանի վարկանիշի բարձրացումը իր համար մահացու վտանգ է ներկայացնում։ Այս դրա մասին էլ ասեց Թևանյանը ժամանակին, այս ուղղակի որպեսի դու պատկերացնես, սա այս 2022-ի հոկտեմբերի 6-ին Պրահայում Փաշինյանն ընդունել է, որ Արցախն Ադրբեջանինն է, ինչը դարձել է Ալիևի կողմից հանցավոր կերպով Լաչինի միջանցքը փակելու պատճառներից մեկը։ Պրահյան համաձայնությունները Փաշինյանն օրերս վերահաստատել է Մյունխենում տեղի ունեցած հակահայկական դավադրության շրջանակներում։ Ինչպես որ 1938-ին նույն Մյունխենում Հիտլերին խաղաղեցրին, այնպես էլ 2023-ին Ալիևին են խաղաղեցնում։ Իշխող ուժն այժմ առաջնորդվում է «Ղարաբաղն Ադրբեջան է եւ վերջ» կարգախոսով, ինչին հաջորդել է Ալիևի կողմից «Հայաստանն Արևմտյան Ադրբեջան է եւ վերջ» ծրագրի հռչակումը։ Ես հիմա, սա 22 թվականն էր իր ելույթը։ Ես հիմա հիշեցնեմ, երբ ինչի եմ դա ասում։ Տեսեք, Արևմուտքի համար կարևոր չէ թե այս տարածաշրջանում հայերը կլինեն, թե կարևորը որ այս տարածաշրջանը զերծ լինի Ռուսաստանի ազդեցությունից։ Կարևորը այս տարածաշրջանը Եվ քանի որ ռուսական բանակը կար Ղարաբաղում, ապա որպեսզի ռուսական բանակը դուրս գար, պետք էր Ղարաբաղը Նիկոլ Փաշինյանի շուրթերով հայտարարեր, որ ինքը Ադրբեջանի տարածք է։ Շատ լավ, ասում ենք հաջորդ անցին։ Մի հատ ավարտեմ, էլի։ Նիկոլ Փաշինյանը Պրահայում դա հռչակելով, փաստացի կասկածի տակ ինքը կազմաքանդեց նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, որի արդյունքում փաստացի Ադրբեջանը շրջափակեց Արցախը եւ ռուսական բանակը դուրս եկավ, հասան իրենց նպատակին։ Վերջին նպատակը մնացել է Հայաստանը։ Հիմա որպեսզի Հայաստանից ռազմական ռուսական ռազմաբազան դուրս գա, դուք պիտի գնաք հունիսի 7-ին ինչ պիտի լինի։ Այո, հունիսի 7-ին որոշվելու է Հայաստանի լինելու հարցը։ Եվ այն մարդիկ, ովքեր որ կներես, այն մարդիկ, ովքեր որ մտածում են, ասում են, թե գիտեք, ես մի բան ասեմ ձեզ, շատերը կարող է դուրը չգա, ասենք, այս ընդդիմադիրը կամ այս ընդդիմադիրը, գիտեք ինչ, դուր գալը դա ամուսնություն չի։ Դուր գալը դա քաղաքական կատեգորիա չի։ Մարդիկ երբեմն պետք է ընտրություն կատարեն չարի, վատի եւ վատթարագույնի արանքում, որտեվ կոնի վրա դրած է, հարգելի ժողովուրդ, ձեր Հայաստանում ապրելու խնդիրը, ձեր երեխաների ապագայի խնդիրը, ձեր երեխաները կհայտնվեն, չեմ ասի թե որտեղ, վատ տեղ, թե դուք նորմալ կարողանաք ապրել։ Դուք կարող ունենաք վատ իշխանություն, կարող ունենաք ավելի վատ, բայց դուք կարող ունենաք մի իշխանություն, որի արդյունքում դուք կարող կորցնեք ձեր բնակարանը, ձեր տունը, դուք հայտնվեք գաղթականի կարգավիճակում, ինչպես որ արցախցիները հայտնվեցին, բայց արցախցիները գոնե ունեին Հայաստան։ Դուք որ հայտնվեք գաղթականի կարգավիճակում, ո՞վ է ձեզ ընդունելու 3 միլիոն ժողովրդին։ Հիմա ստեղ ձեզանից մի բան է ընդամենը պահանջվում, մի բան, որ դուք գնաք ընտրատեղամաս եւ ընտրեք հավաքական ընդդիմության որևէ մասին։ Ես քանի որ առաջ բան առաջարկ Հայաստանին միացած Մայր Հայաստանը միացել է Բարգավաճին, ես իհարկե կուզեմ որ դուք մեզ ընտրեք, բայց եթե դուք ուզում եք նաև այլ հավաքական ընդդիմության ինչ-որ մեկին ընտրեք, գնացեք իրան ընտրեք, խնդիր չկա։ Ես նորից եմ անում երաշխավորված խաղաղության ամենաառարկայական, ամենաբացված ձևով ներկայացրել է մեր քաղաքական թիմը։ Ես դրա համար էլ ինքը առավել նյարդայնացրել է Նիկոլ Փաշինյանին։ Դրա համար էլ առավել թիրախ է դարձրել մեզ հենց դրա պատճառով։